Արարատի մարզպետարանում զգուշանում են խոսել նախկին գործընկերոջ ձերբակալության թեմայի շուրջ։ Մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության նախկին պետ Տիգրան Վիրաբյանը ձերբակալվել է յուրացման մեղադրանքով։ Ինչպես հայտնում է հատուկ հնչական ծառայությունը, նա 2012-2013 թվականների գյուղատնտեսներին աջակցելու ծրագրերի իրականացման ընթացքում, օգտագործելով պաշտոնյական դիրքը և մի խումբ անձանց հետ նախնական համաձայնության գալով, առանձնապես խոշոր չափերով պետական միջոցների յուրացման մեջ է կասկածվում։ Խոսքը վերաբերում է գյուղատնտեսներին մատչելի գներով վառելանյութի հատկացման գործընթացին։ Նախորդ տարվանից կառավարության որոշմամբ շուկայականից ցածր գներով վառելանյութ և պարտանյութ է հատկացվում այն տնտեսություններին, ովքեր նախապես այդ հարցով դիմում են գյուղապետարաններ։ Փոխմարզպետ հանրապետական կուսակցության ներկայացուցիչ Կարլեն Հակոբյանը, ով համակարգում է նաև այս գործընթացը, Ազատություն ռադիոկանալի զրույցում նշեց, որ իրենք իսկապես չգիտեն, թե նախկին ստորադասը, ով ևս հանրապետական կուսակցության անդամ է, յուրացրել է օգնությունը, թե ոչ։ Մենք էլ ժամանակ ունեինք, մենք չհասցրեցինք կառավարության որոշումը, դա մինչև հուլիսի 1-ը բախշում ավարտումը, նոր հուլիսի 1-ից հետո մենք սկսում ենք հավաքել արդյունքները, թղթերը, ձեր ասած ցուցակները։ Այդ դեպքում ո՞նց եկավ ստուգեց, եթե դեռ վերջնական չէր։ Չեմ կարող ասել ֆիննախով ո՞նց եկավ, ինձ թվում է երևի հազանգ հիմա վրա եկել, մենք տեղյակ չենք եղել ֆիննախով որ եկել։ Ֆիննախը մեզ պարզապես գրություն ա գրել, թե ուր են գնացել, ոնց են գնացել, մենք ինչ չենք իմացել։ Փոխմարզպետը թեև նշում է, որ նախաքննությունը կպարզի իրականությունը, բայց եւ հավելում է, որ 11 տարվա իրենց գործընկերը բարեխիղճ աշխատող էր։ Վառելանյութի Բաշխման շրջանում մամուլում մեծ աղմուկ հանեց ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանի ծննդավայրում, Մղչյան գյուղում կատարված հատկացումները։ Նրա հարազատների ներհատկացվել 48,000 լիտր վառելանյութ։ Մղչյանի գյուղապետ Խաչիկ Պողոսյանն Ազատություն ռադիոկանալին փոխանցեց, որ իրենց գյուղում ֆինանսների նախարարությունը ստուգումներ չի իրականացրել, ու իրականում այդ հարցում որևէ չարաշահում չկա։ Նա նշեց, որ վառելանյութը հատկացվել է այնքան, որքան պահանջել են գյուղացիները։ Տվին գյուղում ևս վառելանյութ է հատկացվել։ Ազատություն ռադիոկանալի զրույցում գյուղապետանի քարտուղար այդ օգնությունը Բաշխող Գայանե Մկրչյանը ասաց, որ իրենց գյուղում 10 տոննա վառելանյութ են հատկացրել շուրջ 27 տնտեսության։ Կառավարության կողմից հատկացված վառելանյութի 1 լիտրը վաճառվել է 350 դրամով, 100-ից 200 դրամով ցածր շուկայական գներից։ Վառելանյութը յուրաքանչյուրին հատկացվել է 100-ից 700 լիտրի սահմաններում։ Տվինի գյուղապետանի քարտուղարը ցույց է տալիս օգնությունը ստացածների ցուցակը, բացառելով, որ իրենց մոտ յուրացում է եղել։ Ես ինչ իմ անեմ, ինքը ինչն է յուրացրել։ Մեր մոտից որ իր չի։ Սիլիտրայի մոմենտով ոչ մի բան, սալյարկայի մոմենտով էլի չեմ կարա ասեմ, որովհետև ես վերել եմ 10 տոննա բաժանել։ Արարատի մարզի գյուղացիները, ովքեր ստացել են այս օգնությունը, գոհ են կառավարության աջակցությունից։ Վիրաբյանի կողմից չարաշահումների ու յուրացումների մասին նրանք որևէ հստակ տեղեկություն չունեն։ Ասում են, թե ստացել են այնքան, որքանի հայտ էին ներկայացրել։ Առավոտը 5-ին հելնում եմ, գիշերը 12-ին 1-ին տուն եմ մտնում։ Ես ինչ իմանամ, որ դա ինչ է կատարվում։ Կուզեիք շատ տային այդ օգնությունը, վառելանյութ պարտանը։ Այ ինձ չէ, թույն քասիպ քյուզուպին բաժանեն, որ իրանք մարդիկ իրանք հարցերը լուծեն։ Դուք ինչքան վառելանյութ եք ստացել այս 400 լիտր։ 400 լիտր։ Շատ է, քիչ է։ Դե քիչ է, բայց դե որ եկալես, այնպես որ սա ես իմ սալյարկայով գցենք։ Քշեմ, էդի շատ քիչ է, էլի։